Հարգելի պարոն վարչապետ, ես այս ֆորմատը շատ կարևոր եմ համարում, դա կարևորագույն ֆորմատներից է, երբ որ մեր բնակչությունը ոչ միայն հետևում է արտակարգ ռեժիմի երկարացման պատճառներին, այլ նաև հնարավորություն ունի իմանալու կոնցեպտը այս նոր փուլի։ Ձեր ելույթի մեջ հիմնականում այդ կոնցեպտը հնչեցվել է, բայց ես ուզում եմ մի դրվակ, որը ես կարևոր եմ համարում, ընդգծեք։ Եվ ընդ որում ամեն մի փուլը ուներ իր, մենք հետևանքներ էինք անում ամեն փուլից։ Ես ուզում եմ հիշացնեմ առաջի փուլը, այստեղ հիշում եք, թե Պարետը, թե առողջապահության նախարարը ներկայացնում էր մոդելը համաճարակի զարգացման, որը իրականում այն ժամանակ շատ կարևոր էր, մենք կարող ենք արդեն հետևություններ անել։ Նայեք, ես թվերը մոտորապես բերեմ, ես խնդրում եմ չհամարեք թվերը որպես զուտ թվեր։ Այս առաջի մոդելը մեզ ինչ ցույց տվեց։ Առաջի, ես հիշում եմ, հիշեք այն մարտ ապրիլ ամիսը, մեզ ցույց տվեց հետևյալը, որ մեր համաճարակի զարգացման, այդպես ասենք, 30%-ը գալիս էր ուրախ միջոցառումներից, հիշեք այդ դեպքը, չիմա չասեն, 30%-ը տխուր, հիշեք այն մյուս դեպքը, 30%-ը մեր գործարաններից, հիշեք նաև այն դեպքը, և 10% այդ կենցաղային, այդ թվում ձեր նշած հերթերի հետ կապված։ Եվ ես կարևոր եմ համարում, դա որպես հարց կամ որպես հարցապնդում համարեք, որ մենք նորից դիմենք մեր ժողովրդին մի խորհրդով կամ խնդրանքով։ Նայեք, մենք ինքներս մեզ և մեզ ճանաչող ազգերը մեզ լավ իմաստով համարում են շատ շփվող, կոմունիկացվող ազգ, և այս բանը մի քիչ բացական ձևով հետևանքներ ունեցավ, և մենք պետք է հիմա հասկանանք բոլորս, մենք այստեղ անկախ քաղաքական բաներից, հա, մենք պետք է հասկանանք, որ մենք նոր ձևով պետք է փորձենք մոտենանք այն մեր բնորոշ ավանդական միջոցառումներին, տխուր և ուրախ և այլն։ Ես դուք շարունակեք, ես հետո կշարունակեմ։ Բան Ինգիցյան, շնորհակալ եմ, որ հիշեցրիք, որովհետև այսօր էլ մեր ամենամեծ խնդիրը է դա։ Ամենամեծ խնդիրը մեր այսօր կապված է թաղումների հոգեհանգիստների հետ։ Որովհետև էլի թաղումներին հոգեհանգիստներ նույն ձևով են Հայաստանում տեղի ունենում, ըստեյության նույն ձևով, և դառնում վարակի աղբյուրներ։ Մենք այն օրը վերջին անգամ ես իմ Facebook-յան էջում հրապարակեցի, որ մի մարդը Հանրապետության տարբեր մասերում թաղումների մասնակցելով վարակը տարել է 3 տարբեր տեղ, որի արդյունքում մի գյուղ ընդհանրապես փակվեց. Ձորագյուղ, Գեղարքունիքի մարզի։ Եվ այսօր թաղումները մեր ամենամեծ խնդիրն են։ Եվ ոստիկանության հոգեբանական վիճակը ավելի է խստացնում այս խնդիրը։ Եվ ոստիկանության հետ հեղափոխական ընկճվածությունը ավելի է խորացնում այս խնդիրը։ 4-5 շերտ խնդրեմ ունենք մենք։ Ես ասում եմ, որ նույնիսկ բակերն են անձեռնմխելի տարածքերը Հայաստանի բազմաբնական շենքերի բակերը։ Էլ չեմ ասում թաղումները։ Դեմի գնացեք, ասեք ոստիկանին կամ ուրիշ պետական մարմնին, որ գնա խնդրի սկակիր ընտանիքին, որ եկեք խնդրում ենք, եկեք այս կերպով կազմակերպել։ Հա, որոշ դեպքերում դա անկալվում է որպես սրբապղծություն։ Բայց այսօր թաղումները մեր ամենակարևոր օջախներն են վարակի տարածման։ Էլ չեմ ասում մեր կրեատիվիզմը, որ մենք ներմուծել ենք նոր ինստիտուտ, ընդհատակյա հարսանիք։ Հասկանում եք, ընդհատակյա հարսանիք, զուռնա դհոլով ընդհատակյա հարսանիք։ Ուսան մեծ խնդիր է։ Վարքագծային փոփոխության կարիք ունենք մենք բոլորս, ինձնից սկսած։ Ես ասում եմ, եթե ես առումով լավ է, որ ես էլ եմ վարակվել, ես էլ ինչ-որ բան նենց չեմ արել, որովհետև ես էլ Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացի եմ, և ես բոլոր ինչ-որ ասում եմ, ինձ է ուղված, այդ շարկումը թող չարվի, որ քաղաքացիներին եմ քննադատում, ինձ եմ քննադատում, որովհետև ես մեր քաղաքացիներից ոչ լավ իմաստով, ոչ վատ իմաստով, ոչ իմանով չեմ տարբերվում, ըստ ամենայնի միջին վիճակագրական քաղաքացի եմ, իմ ծագումով էլ, իմ կյանքով էլ, իմ կենսագրությունով էլ։
Եվ հետևաբար այո, ու ես չգիտեմ ուղղակի ուրիշ ձև, չկա ուրիշ ձև։ Թող մեր քննադատները ասեն, որ այ այդ չի բանաձևը։ Բանաձևը էս է։ Չկա ուրիշ բանաձև բացի անհատական պատասխանատվությունից։ Այսօր 621 թիվ ունենք մենք։ Այդ նշանակում է 7-ից 14 օրվա ընթացքում մենք չենք պահել հակահամաճարակային կանոնները։ Եվ ես ասում եմ, մենք բոլորով իրար հետ հնարավորություն ունենք 14+14 28 օրվա ընթացքում զրոյացնել դեպքերը։ Հնարավորություն ունենք 14+14 օրվա ընթացքում զրոյացնել դեպքերը, եկեք անենք դա։ Հենց այս պահից սկսած բոլորը առանց բացառության պահենք երեք կանոն։ Կրել դիմակ ամենուր, տնից դուրս ամենուր կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորությունը, մետրուկեսից որևէ մեկի մոտ չգա և պարբերաբար ախտահանել ձեռքերը։ Այս իրեք պարզ կանոնա չէ, 14+14 օր հետո մենք ունենում ենք օրը 5, 10, 15, 20 դեպք, այսօրվա 600-ի փոխարեն։ Եվ իհարկե այդ ընդհատակյա հարսանիքների ինստիտուտից հրաժարվենք, զանգվածային թաղումների ինստիտուտից հրաժարվենք, որովհետև ասում եմ, դրանով մենք առաջին հերթին վտանգի տակ ենք դնում մեր ծնողների, մեր տարիքով մեծերի կյանքը, որոնք մեզ համար, մեր մենթալիտետի, ազգային մենթալիտետի համար սրբություն են։ Այդ մարդկանց կենացը մենք ոտի վրա խմում ենք, մենք իրանց համարում ենք սրբություն, բայց մեր վարքագծով մենք այդ սրբությունը կներեք կարա կոպիտ հնչի, բայց չեմ ուզում ասել ոչնչացնում ենք, բայց սպառնալիք ենք ստեղծում, որ կարա տենց հետևանքների բերի։ Շնորհակալ եմ։ Արձագանք ունենք։ Շնորհակալություն, շատ կարևոր թեմա է, ինձ թվում է բոլորս միասին պետք է այդ հարցի մասին խոսել, որովհետև դա շատ նուրբ հարց է, կապված է մեր ազգային մենտալիտետի հետ, մենք պետք է նոր ձև առաջարկենք ձեզ հետ բոլորիս միասին, մեր ժողովրդին, թե ինչպես ցավակցել առանց վնասելու, ինչպես ուրախությունը հետագայում խնդիրներ բերելու չբերի հետևանքներին։ Եվ ամենակարևորը, որ դուք նշեցինք, ես ուզում եմ սրանով ավարտեմ նաև մեր այդ ելույթը, որ մեր այդ, պես ասած, երկխոսությունը, որ հիշում եք, հա, ժամանակին շատ մենք բոլորս կարևորում ենք այս ամրագոտիների հարցը, եւ մենք տեսնում ենք, որ շատ հաճախ մինչև հիմա մեր վարորդները ձևականորեն են դա անում, որովհետեւ դա թվում է, որ դա արվում է ուրիշների համար։ Ես չեմ ուզում, որ մեր դիմակ կրելը նաեւ նույն հետևանքներ ունենա, նույն հանգուցալուծում ունենա, ինչպես որ այս հարցը, եւ ինձ թվում է, որ այս փուլը հիմնականում դուք շեշտադրումները ճիշտ արեցինք եւ արեցիք, եւ հիմա ինձ թվում է ելույթներում էլ կլինի, որ այս փուլը այս միջոցառումների, դիմակների եւ հերթերի եւ այլ միջոցառումների կոնցեպտը պետք է ունենա։ Շնորհակալություն։ Մտքովս բան անցավ, պարոն Իգիցյան, հիշում եք, որ Հռոմի սենատում մի ժամանակ կար այդպիսի ավանդույթ, կապ չուներ, թե ով ինչի մասին էր խոսում և ինչ հարցեր քննարկում, վերջում պարտադիր ասում էր, Կարթագենը պետքա կործանվի։ Եվ ես կոչ եմ անում մեզ բոլորիս, որ ինչի մասին խոսում ենք, կապ չունի, ելույթ ենք ունենում, հարցազրույց ենք տալիս, վերջում կամ սկզբում կամ ընթացքում ում ոնց հարմար է, թող անպայման ասի, կրիր դիմակ, փրկիր կյանքեր, ասի կրել դիմակ, ախտահանել ձեռքերը, պահել սոցիալական հեռավորություն, որովհետև այս Կարթագենը ի վերջո պետքա կործանվի։ Շնորհակալ եմ։